Հայտնի ռեժիսոր Հրաչ Քեշիշյանը, ով սիրված երկի Չայկոյի մտերիմ ընկերներից էր, ուշագրավ ստորի է արել։ Նա ներկայացրել է մի ադրբեջանցու մեկնաբանություն, որից էլ պարզ է դառնում, որ վերջինս իր ցավակցությունն է հայտնում Հայկոյի մահվան կապակցությամբ։ Բաքվից եմ ես, Ադրբեջանից եմ և ցավ եմ ապրում։ Դուք կորցրել եք մեծ երկչի, մարդու։ Ես ցավակցում եմ այդքան երիտասարդներ են զոհվել, ինչքան ցավ կա։ Գուցե կգա մի օր, երբ այլևս չենք ուրախանա միմյանց ցավը տեսնելուց։ Բոլորին հաջողություն, մնաս բարով Հայկո։ Նշենք, որ ըստ տեղեկությունների Հրաչ Քեշիշյանը շատ ծանր է տանում մտերիմ ընկերոջ կորուստը։ Երկչի մահից հետո նա գրել էր. Հայկոս, կանգ առավ ժամանակը և ավարտվեց ռոմանտիզմի ամենալավ ժամանակաշրջանը։